տեղի ունեցածի քարտը։ Ոչ գերագնահատեք, ոչ էլ թերագնահատեք հայ-ադրբեջանական սահմանազատման մասին պայմանավորվածությունը, հորդորում է Հայաստանի վարչապետը։ Որովհետև շատ կարևոր է արձանագրել, որ ըստ էության առաջին անգամ Հայաստանը եւ Ադրբեջանը սեղանի շուրջ լուծել են հարց։ Տավուշի հատվածում առաջին անգամ պետական սահման է ունենալու Հայաստանը, սա է հայկական կողմի ձեռքբերումը ըստ Փաշինյանի, իսկ Ադրբեջանը նորից տարածքներ է ստանում, այդ թվում իր պահանջած գյուղերը, քանդում է Հայաստանի ամենաամուր պաշտպանական գիծը։ Այս պահի դրությամբ չկա ոչ մի սահմանազատման գործընթաց, կա միակողմանի զիջում։ Որպեսզի սահմանազատման իրական գործընթաց լիներ, նախ հայկական կողմը պետք է պահանջեր Ադրբեջանից դուրս գալ Գեղարքունիքի, Սյունիքի, Վայոց ձորի օկուպացված տարածքներից ու այդտեղից սկսել սահմանազատումը, ընդգծում են վերլուծաբանները։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպես են այդ սպառնալիքները նվազում։ Հասկանում եք, դուք խաղը, նույնիսկ այդ իրենց նշած 2.5 գյուղերը արդյոք ապահովելու են խաղաղություն։ Ամենաբարձր մակարդակով հայտարարում է, որ դա դեռևս երաշխիք չէ։ Հայկական կողմը պնդում է, թե Տավուշի հատվածի սահմանազատման պակասում են անվտանգային ռիսկերը, չնայած որ հայկական զինուժը լքելու է իր զբաղեցրած դիրքերը։ Մի քանի կիլոմետր դեպի Հայաստան խորացող սահմանի վրա սահմանապահներ են կանգնելու։ Բանակետից դուրս գալը լավ բանի նշան է, վատ բանի նշան չի։ Այս պահին Հայաստանի ու Ադրբեջանի սահմանապահ ծառայությունների ղեկավարները կապ են պահպանում։ Փաշինյանն ակնարկում է, թե անվտանգային ռիսկերը հաշվարկել են, անգամ դրանք վերահսկելու ծրագրեր ունեն։ Մենք հիմա մեր պաշտպանական պլանները ոչ ենք փռելու սեղաններին, տեսախցիկների առաջ ցույց տա։ Սահմանապահների Տավուշ մտնելով այնտեղից դուրս է գալու ոչ միայն հայկական զինուժ, այլև ռուսական սահմանապահ ծառայությունը, քանի որ իրադրության փոփոխություն է տեղի ունեցել, հայտարարում է Փաշինյանը։ Այո։ Իշխանությունն իր գործը կանի, բայց բնակիչներն էլ իրենց ներսում պետք է հաղթարեն հոգեբանական խնդիրները։ Օրինակ, իրանցի բնակիչները պետք է համակերպվեն, որ պետական սահմանը հենց իրենց դպրոցի կողքով է անցնելու, կորցնելու են գյուղով ասնող ճանապարհի 1 կիլոմետրը ու գետի վրա կառուցված կամուրջը։ Նրանք պետք է հոգեբանական այդ տրանսֆորմացիան տեղի ունենա, որ առաջնագիծը չկա այլևս և կա պետական սահման։ Կիրանցում մի քանի տուն հնարավոր է մնա ադրբեջանական կողմում, Փաշինյանը խոստանում է, այդ տների փոխարեն նորերը կկառուցեն։ Ըստ նրա, կարևորն այն է, որ այդ տարածքների կորստից Հայաստանը ոչինչ չի կորցնում։ Կիրանցի օրինակ կամուրջը և Կիրանցում, ասենք, մենք հնարավոր է, էլի եմ ասում, հնարավոր է, մենք կարող ենք 1, 2, 3, 4 գուցե տների հետ կապված խնդիր ունենա։ Եթե այդ խնդիր ունենանք, սա շատ կարևոր արձանագրում է, դա երբևէ ոչ մի պարագայում չի նշանակում, թե մեր տարածքը 29,743 քառակուսի կիլոմետրից պակասեց։ Եթե անգամ այլ ընտրանքային ճանապարհ չկառուցենք, իրանցը շրջափակման մեջ չի մնալու, հավատացնում է Փաշինյանը։ Իրանցը Աճարկուտ գյուղով ունի ճանապարհ, ոսկե կարող էր լինել ոսկեպար Կիրանց ճանապարհի մասին, բայց այս փուլում սահմանազատման այդ հատվածը, ինչպես տեսակ, այս փուլում չի իրականացվում։ Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետր տարածքը 57 քառակուսի կիլոմետրով փոքրացրած Փաշինյանը, չգիտես ինչու, 29,800-ից չի հանում նաև ադրբեջանցիների օկուպացրած ավելի քան 200 քառակուսի կիլոմետրը, որի մեջ մտնում են նաև Բերքաբերի արոտավայրերը, դրանք Տավուշի սահմանազատման այս գործընթացում կարծես չեն վերադարձվում Հայաստանին։ Բերքաբերից արևելք ընկած Ջողազի ջրամբարից վերև ընկած հատվածը Հայաստանի Հանրապետության անխախտ սահմաններից ներս գտնվող հատվածը արդյոք հետ է վերադարձնելու Ադրբեջան կողմով արեստացին կազմավորումը, դատելով հաղորդագրությունից ոչ։ Փաշինյանն էլ ընդհանրապես չի խոսում Բերքաբերի մասին։ Ոսկեպարի մասին ասում է, թե ամեն ինչ այնպես է, ինչպես պայմանավորվել են ոսկեպարցիների հետ։ Առայժմ այլ ընտրանքային ճանապարհ չեն կառուցում։ Ոսկեպար վերին ոսկեպար հատվածի սահմանազատումը թողնվում է հաջորդ փուլերին։ Ես մեր ոսկեպարի սիրելի մեր բնակիչներին խնդրել եմ, իրենք ասել են, որ մենք չենք ուզում նոր ճանապարհնի, որովհետև դա հոգեբանական առումով խնդիր է մեզ համար, ասեմ լավ։ Բայց սա չի նշանակում, թե հարցը առհասարակ դուրս է գալիս օրակարգից։ Ես նաև մեր սիրելի ոսկեպարցիներին խնդրեցի, ասի գիտեմ, հենց թուղթ ստորագրվի, գալու են ասեն, վայ, ես ինչի, ես ուրիշ բաներ, ուրիշ բան ասցին, ուրիշ բան արեցին, ես իրանց հետ դալիճի ներսում ասցի, որ խնդրում եմ չհավատակ, որովհետև այն ինչ պայմանավորվել է, ամեն ինչ հենց այդպես է։
Ալմաթայի հրճակագիրը սահմանազատման հանձնաժողովների պայմանավորվածությամբ դառնում է հիմք նաև սահմանազատման հաջորդ փուլերի համար։ Սակայն, ինչպես ակնարկել էր վարչապետի Գրասենյակը, այն կարող է հիմք չլինել խաղաղության պայմանագրի համար։ Այսինքն արձանագրվում է, որ սահմանազատումը խաղաղության պայմանագրի ստորագրման գործընթացի հետ կապ չունի, արդյոք դա հնարավորություն չի տալիս Ադրբեջանին ավելի բարձր մակարդակի փաստաթղթում խաղաղության պայմանագրում հրաժարվել սահմանազատման պայմանավորվածություններից։ Երբ որ խաղաղության պայմանագիրը, որը իր իրավական նշանակությամբ ավելի բարձր նշանակության պայմանագիրը կընդունվի և որոշակի հակասություններ ի հայտ կգան, ոչ թե խաղաղության պայմանագիրը պետք է համապատասխանեցնել կանոնակարգին, այլ կանոնակարգը պետք է համապատասխանեցնել խաղաղության պայմանագրին ակնհայտորեն։ Մի խոսքով, մի գերագնահատեք, բայց մի էլ թերագնահատեք հայ-ադրբեջանական համաձայնությունը։ Ձեռբերում է եւ Ադրբեջանի համար, բայց ես ուզում եմ ընդգծել, որ սա քեական ձեռբերում է նաեւ Հայաստանի Հանրապետության համար։ Համարում եմ անկյունաքարային մեր ինքնիշխանության, անկախության զարգացման հաջորդ փուլի համար։ Սահմանազատման հաջորդ փուլերում պետք է որոշվի նաև Արծվաշենի ճակատագիրը։ Եթե միայն Երևանը կարողանա ապացուցել, որ Արծվաշենը Հայաստանի ինքնիշխան տարածքի մի մասն է։ Երբ որ մենք դա կհիմնավորենք, էլ եմ ասում, ոչ թե ես հիմա դա կասկածի տակ եմ առնում, ես ասում եմ, որ աշխատանքային պրոցեսում արդեն սահմանազատման հանձնաժողովները պետք է սեղանին դնեն փաստաթղթերը։ Երբ որ մենք դե յուրե դա կհիմնավորենք, մենք արդեն Արծվաշենի սահմանի սահմանազատում պետք է տեղ ունենա, որովհետև այնտեղ ինքը պարփակված է սահմանով։ Լիլիթ Սարգսյան, Հասմիկ Սերոփյան, Նորայ Շարբաթյան եւ Անի Ղանդիլյան, Հայլուր։